Ինձ համար շատ կարևոր է, որ ամեն բառի տերը ես պետքա կանգնեմ։ Մի ամիս հետո էլ, 3 էլ, 6 էլ, մի տարի հետո էլ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ողջունում եմ բոլորիդ։ Շնորհակալ եմ, որ ժամանակ եք հատկացրել, եկել եք։ Խաղաղությունից սկսած մինչև ճանապարհ դպրոց մանկապարտեզով, բանակի բարեփոխումներով ահռելի աշխատանք ա, որ արվել է։ Շատ-շատ անելու բան կա, բայց չափելի արդյունք կա ու դա ամենակարևորն է։ Շահումյանի հետ կապված մենք դիմել ենք տարածքային զարգացման հիմնադրամ, Շահումյանի դպրոցը ընդգրկված է 300 դպրոցների ծրագրի մեջ։ Մենք դա անպայման անելու ենք։ Պարոն Մարզպետ, կներեք ընդհատեմ էլի, միգուցե տեղափոխվենք դահլիճ, անձրևը քանել։ Ճիշտ է, դա Եկեք տեղափոխվենք։ Ձեզ մոտ նաև ունենալու ենք մանկապարտեզի կառուցում զրոյից։ Հիմա հողի ընտրության, դիրքի, տեղի ընտրության աշխատանքներով ենք զբաղված։ Շահումյանի հետ կապված ներբնակավայրային փողոցների հիմնանորոգում ճանապարհի, դա նշանակում է լրիվ ստորգետնյա կոմունիկացիաների, ջրագծերի, կոյուղագծերի փոխարինում, որակյալ ասֆալտի ճանապարհի կառուցում եւ լուսավորության համակարգի անցկացման արդիականացման աշխատանքներ ունենք։ Շահումյանը մեծ մի քանի քայլ առաջ կգնա։ Հաջորդ տարի էլ էլի մի քանի բան կընդգրկենք։ Այն մի տարի էլ էլի մի քանի բան, դա այդ նկատի ունեմ, երբ որ ասում եմ, մեզ տվեք ժամանակ։ Բայց Շահումյանի հետ կապված իրոք բեկումնային է փոփոխությունները։ Դուք եք որոշելու մեր երկրում ով լինի կառավարող ուժ եւ ով չլինի կառավարող ուժ։ Սա ամենակարևորն է։ Քաղաքացին պետքա որոշի։